Հարգարժան պարոն Գարբելյան, համամիտ լինելով ձեր ներկայացրած բոլոր մոտեցումներին, այնուամենայնիվ պիտի փաստեմ, որ այո, մեր ավիաուղիների գները թանկ են, ու թանկ են իմ կարծիքով երեք հիմնական պատճառներով։ Առաջինը Դաուդի հարկն է, որը չունի Վրաստանը, մենք ունենք։ Կարծում եմ, որ 10 միլիոն Հայաստանից, 7 միլիոն Հայաստանից դուրս բնակչություն ունեցող երկիրը, որի համար օթային ճանապարհը ստրատեգիական է, նման թանկացման կամ նման գին մտցնելու իրավունքը չունի եւ ժամանակն է դահանել։ Երկրորդը դա ավիովառելիքի գներն են։ Դուք ճիշտ նշեցիք, 849-900 դոլար մեր մոտ ավիովառելիքի գինն է, 500 դոլար Ռուսաստանում է ավիովառելիքի գինը, 200 դոլար մեր հարևան Իրանում է։ Այսինքն պետք է ուղություններ, ճանապարհներ մանգալ, ավելի էժան ավիովառելիք առնելու, որովհետև բաց երկնքի քաղաքականության պարագայում միանգամից 7-ը ռուսական ընկերություններ մտան հայկական ավիոշուկա, եւ ավիոշուկայի դեմպինգի արդյունքում դուրս մնաց ոչ միայն տեղական ավիոփոխադրողը, այլև եվրոպական ավիոփոխադրողներ, եւ երրորդը Զվարթնոց օդանավակայանի սպասարկման գներն են, որոնք այո բարձր են։ Այս ուղություններով իմ կարծիքով աշխատանքներ է անել պետք, եւ վստահ եմ, որ նաեւ սեփական ավիոփոխադրող ունենալը պետք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Սարգսյան։ Առաջինը օդի հարկի վերաբերյալ։ Բնականաբար օդի հարկի այսպես կոչված ակնհայտ երևում է գներում, եւ դա արկա չէ, եթե մենք համատում ենք Վրաստանի հետ։ Սակայն եթե մենք նայում ենք քաղաքականության տեսակետից, Գյումրին ազատված է օդի հարկից, եւ դրանից բացի, եթե մենք նայում ենք անգամ այն ուղությունը, որը ասացի մենք հաբերի տեսակետից օգտագործում ենք, հիմնականում թռիչքները դրանք պետության կողմից չեն ընտրվում, դրանք ձևավորվում են ըստ թռիչքների հաճախականության եւ ըստ մեր քաղաքացիների մոբիլության, մասնավորապես անգամ օդի հարկի պարագայում, հենց այսօր, եթե դուք նայեք Թբիլիսիից Մոսկվա եւ Երևանից Մոսկվա թռիչքները, ապա շուրջ 20 դոլարի չափով Հայաստանից թռիչքներն ավելի էժան են, նշանակում է, որ օդի հարկը այստեղ որոշիչ դեր չունի, իսկ ինչ վերաբերում է Գյումրիին, հատկապես նաև որ հնարավորություն լինի, ասենք, քաղաքացիները Վրաստան չհասնեն թռիչքների համար եւ այլն, Գյումրիում ընդհանրապես օդի հարկ չկա։ Երկրորդ հարցը ինչ վերաբերում է ներողություն պարոն Գաբրելյան, պարոն Սարգսյան, քնդրեի արձագանքեք, որպեսզի պատասխանը շարունակվի։ Ես տնտեսվարող եմ ու հակասական է իմ համար, որ ասում եք, որ օդի հարկի պայմաններ ունենալով հանդերձ, դա միևնույն է չի ազդում գնի վրա, 20 դոլար էժան է, թո դառնա 40 դոլար էժան, 7 միլիոն դրսում մարդ ունենք, այդ օդի հարկով ինչ ենք լրացնում։ Տնտեսագիտությունը հենց դրա համար է, որ նա հանելով այդ բացը լրացնելու է։ Հասկանալի է, շնորհակալություն կրկին հարցադրման համար, ես ասեմ հետևյալը, որ օդի հարկի վերաբերյալ մենք մասնավորապես հանել ենք դա Գյումրից, եւ հարաբերական առավելությունը այսպիսով Հայաստանում Գյումրին ունի։ Դա որոշակի ֆիսկալ հարց է, ես առաջարկում եմ դա քննարկել բյուջետային քննարկումների ժամանակ, հենց հիմա նաեւ ընդանում է բյուջեի քննարկումը, դուք այդ հարցապնդումը կարող եք անել ընդհանուր եկամուտների համատեքստում։ Ինչ վերաբերում է վառելիքի գնին, ապա վառելիքի գնի տեսակետից մենք առնում ենք օդանավակայանը, առնում է միջազգային շուկայում, եւ առնում է ոչ մեկ աղբյուրից, այդ թվում առնում է Իրանից, այդ թվում առնում է Բուլղարիայից, Ռումինիայից եւ այլ տեղերից, եւ այն տիպի վառելիքը, որ առնում է, այդ վառելիքը չի արտադրվում Ռուսաստանում, առնում է այլ աղբյուրներից։ Օդ վառելիքի գնային միակ տարբերությունը, որ գոյություն ունի Հայաստանի Հանրապետությունում, Զվարթնոց օդանավակայանում եւ Թբիլիսիում, դա տրանսպորտային ծախսերն են։ Տրանսպորտային ծախսերը ցավոք սրտի հնարավոր չէ չեղարկել, քանի որ դրանք պետք է Վրաստանով հասնեն Հայաստանի Հանրապետություն։ Ինչ վերաբերում է սպասարկման գներին, ապա սպասարկման գներով ակնհայտորեն դուք կարող եք նայել, որ միանշանակ, որ սպասարկման գները առավել բարձր են բոլոր հնարավոր պայմաններում, այդպես չէ, սպասարկման գների մեջ կա բազմազանություն, եւ կախված է նաեւ թե որ ավիաընկերությունը ինչպիսի հաճախականությամբ, ինչպիսի պարբերականությամբ
որ ժամերին է օգտագործում եւ այստեղ շատ հաճախ կապ ունեն թե ինչքան ուղևոր են հավաքում այդ ուղևորներին որքանով են առաջի կետից թռչում եւ այլն։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցի համար Նիկոլ Փաշինյան։ Շնորհակալություն, պարոն Գաբրելյան։ Տեսեք, եթե ընդհանուր վերցնենք Հայաստանի եւ Վրաստանի համեմատությունը, կա մի հատ մեծ տարբերություն, որը մենք չենք, ես իմ ելույթում իհարկե մի քանի տարբերությունների կանդրադառնամ, բայց ես պայն ես ուզում եմ մի տարբերություն։ Վրաստանը ունի ազգային փոխադրող, այսինքն եւ ես կարծում եմ, որ ազգային փոխադրողը եւ ընդհանրապես ազգային փոխադրողը ոչ միայն դե յուրե, այլ դե ֆակտո դա պետականության ատրիբուտ է։ Հիմա 2013 թվականին Հայաստանը հայտարարեց բաց երկնքի քաղաքականություն։ Հիմա դուք կարող եք ասել, այդ քաղաքականության գործունեության 4 տարիների ընթացքում մենք ինչ ենք ստացել։ Ինչ ենք ստացել ավիացիայի շուկայում եւ ինչքանով է այսօրվա իրավիճակը համապատասխանում մեր ստրատեգիական շահերին, ոչ միայն աշխարհ քաղաքական, այլև կոնկրետ ոլորտի զարգացման ստրատեգիական շահերին։ Շնորհակալություն։ Օրեն Փաշինյան, իմ տեղեկատվությամբ Վրաստանը ազգային փոխադրող չունի, կան վրացական ընկերություններ, բայց այսպես կոչված carrier, որը ազգային փոխադրող է, նրանց մոտ ևս չկա։ Եվ սա ևս կարևոր է իրենց շուկան ակտիվացնելու տեսակետից։ Դեռևս վրացական ընկերությունների առկայությունը չի նշանակում, որ նրանք ունեն ազգային փոխադրողի կարգավիճակ, եթե պետք լինի, կարելի է դրան ավելի մանրամասն խնդրեմ պարոն Ավետիսյանը անդրադառնա։ Եվ երկրորդը, եթե մենք խոսում ենք ուրեմն քանակության մասին, ապա մենք այս տարի արդեն իսկ տեկուս թռիչքների տեսակետից ասեմ, որ տեղի են ունեցել նախ գների իջեցում, թռիչքների քանակի անհամեմատ մեծացում, եւ եթե մենք նայենք, ապա այս տարի արդեն մենք անցած տարվա քանակը հատել ենք թռիչքների ուղևորափոխադրումների, և ունենք 122% աճ, և մենք ենթադրում ենք, որ կրկին կունենանք ավելի մեծ աճ, այսինքն բաց երկրի քաղաքականությունը բերել է ավելի մատչելի և ավելի շատ թռիչքների։ Ինչ վերաբերում է անվտանգության և այլ խնդիրներին, դրանք շատ ավելի մանրամասն են քննարկման ենթակա են, որովհետև շատ ընկերություններ, անգամ եթե ազգային փոխադրող են, ապա նրանք մրցակցությունից ելնելով ինքնաթիռները գնում են լիզինգով, լիզինգի պայմաններում նրանք շատ հաճախ տարբեր տեղեր չեն կարողանում թռչել, և դա չափազանց կարգավորվող գործընթաց է այդ ֆինանսական և այլ կազմակերպությունների կողմից։ Ես ձեզ կարող եմ բերել մեկ օրինակ։ Երևոցու պարոն Գաբրելյան, պարոն Փաշինյան, արձագանքեք։ Պարոն Գաբրելյան, եթե այդ համատության մեջ ենք դնում, այսօր միայն Վրաստանի Թբիլիսի Շոթառու Ստավելի օդանավակայանից Հայաստանի թռիչքներից կրկնակից շատ անգամ թռիչքա տեղի ունենում, կրկնակից շատ, այսինքն սա արդեն բոլոր հարցի պատասխանը տալիս է, և վրացական ավիաուղիները դրա մեջ ունի բավականին մեծ տոկոս, և ընդ որում հետաքրքիր մի բան, դեպի Մոսկվա չվերթները հավասար բաժանված են վրացական և ռուսական ավիաընկերությունների միջև, այսինքն այս տրամաբանությամբ արդեն այս քաղաքականությունը, սա արդեն ազգային փոխադրող կարող է դե յուրը, ես դրա համար ասեցի դե յուրը կամ դե ֆակտո, այսինքն որոշակի քաղաքականություն է տարվում, որպեսզի այդ վրացական դրոշով և վրացական անունով ավիաընկերությունը պահպանվի, որը նաև մրցակցային է դաշտում։ Փաստն էնա, որ մենք 27 տարվա անկախությունից հետո չունենք շատ թե քիչ կայուն ավիաընկերություն, իսկ վրացիկ ունեն, և նրանց չվերթների քանակը կրկնակի է, ենթադրաբար ուղևորահոսքերի քանակն է կրկնակի, նաև մեր ուղևորների հաշվին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հայաստանի Հանրապետությունից ուղևորների քանակը, որոնք օգտագործում են վրացական ենթակառուցվածքները և Վրաստանի թռիչքները, խիստ սահմանափակված են երկու գործոնով, նրանք, ովքեր մեկնում են Թուրքիա, և նրանք, ովքեր թռիչքների համար դեպի Եվրոպա օգտագործում են Ստամբուլի հաբը։ Մնացած բոլոր տեսակետներից դրանք նախընտրելի չեն, և այդ քանակությունը էապես նվազում է։ Սիստեմատիկ հարցում չունենք, սակայն ունենք որոշակիորեն պահային հետազոտություններ, հարցումներ։
բայց սիստեմատիկ տվյալներ, որ կարողանանք ձեզ տրամադրել, այդ տեսակետից չկա։ Ինչ վերաբերում է իրանց ընկերություններին, ապա ես վստահեցնում եմ ձեզ, որ 2 տարի առաջ հենց նրանք վերակազմավորվեցին և խնդիրներ ունեցան այդ տեսակետից, և Հայաստանում գործունեություն ծավալելու պատճառներից մեկը այն էր, որ Վրաստանի շուկայից դուրս մղվեցին թուրքական ընկերությունների կողմից, իսկ իրենց թռիչքների քանակի մեծությունը կապված է թե բնակության թվի, թե աշխարհագրական դիրքի, թե Ստամբուլի հաբի և ամենակարևորը նրա համար, որ այդ ազատ թռիչքների քաղաքականությունը նրանք սկսել էին ավելի վաղուց, քան մենք։